Շնորհակալություն եմ ուզում հայտնել այսօրվա նախաձեռնած հանդիպումից։ Առաջ ՍՊ-ի հիմնադիր տնօրենն եմ, Թովմասյան Գագիկ, ինքս Արարատից եմ, ցավոք ստացվում է այնպես, որ Հայաստանը դա Երևանն է, Երևանը դա կենտրոն համայնքն է, մնացածը ոնց որ Երևան չի, եւ նման դեպքերը կարծում եմ պետք է բացառել եւ շրջաններին է պետք է ուշադրություն դարձնել։ Նաև շրջանից լինելով հանդես Երևանում ունեմ անշարժ գույք, որը որ առնչվում է եւ Վիոլային եւ էլեկտրոցանցին եւ քաղաքապետարանին։ Վիոլա ջրի մասով միայն կարամ ասի, որ այսօրվա իրանց ներկա չգտնվել է, դիչա մի հատ օպերատոր էլ չունեին, որ ուղարկեին այդտեղ։ Մենք բազմաթիվ խնդիրներ ունենք Վիոլայի հետ, հենց անձինս մեր հետ կապված արդեն մի քանի դեպք եղել է, որ սոճիկները, չգիտես ում սոճիկները նկարում են, ուղարկում են մեզ 30,000, 35,000-ով իբր ջուր են օգտագործել։ Հետո որ սկսում ենք ահա զանգել, վայ կներեք, շփոթել ենք, կուղենք, մեզի ժամանակ տվեք, այդ ժամանակը դենց գնում է եւ մերը ասում ենք թքած այդ 30,000-ի վրա։ Եվ ես վստահ եմ, որ բազմաթիվ նման դեպքեր այսօր Հայաստանում կա, կոռուպցիան էլ պոզո պոչով, ալում, ես է կոռուպցիան։ Մյուսը աղբանության հետ կապված քաղաքապետարանը ներկայացնեն խնդրեմ, որ ամիսը 90,000 դրամ ես գումար եմ վճարում աղբի համար, բայց աղբաման չունենք։ Երբ որ դիմում ենք, ասում են, բայց աղբը ուր եք թափում, ասում են գումարը չենք տալու, ասում են, բայց աղբը ուր եք թափում։ Նախիջևան տանում եմ հետս Արարատ, ընդդեղից Սադարակից լցում եմ գետը։ Սենց չի լինի։ Եվ արդեն մի տարի է ուղի, մենք չենք կարող գոնե մի հատ աղբաման բերենք դնենք այնտեղ։ Որտեղի մասին ա։ Բաբաջանյան փողոցի վրա։ Եվ մյուսը, ով եկավ քաղաքապետ քետնացու կամ քաղաքապետ պետք է դառնա, մետրո է սարքում։ Բայց 300 մետր ճանապարհը չի կարող սարքել Բաբաջանյան փողոցի, 5 տարի է։ 5 տարի։ Ես փող եմ տալիս, ես գույքահարկ եմ տալիս, ես մեծ գումարներ եմ ծախսել, վարկ եմ եկալ եմ դրել։ Այդ տարածքը եթե չաշխատեց, ես այդ փողերը չեմ կարող տալ։ Եվ մարդ չկա, արեք հիմա գնանք դեղ նայեք, մարդ չկա աշխատող, ես ինքը շինարար եմ, շինարարը այդտեղ կապ չունի։ Պարզապես հետևականություն չկա, երբ որ դիմում ենք քաղաքապետարան, նախ շատ դժվար կարանք դիմենք, մի քանի օր առաջ Շամշյան էր եկել, լավ է Շամշյանն էլ կա, այ մարդ։ Հա, դե Չերեզիան են կարում երկու բառ ասել, թե չէ նրանցուց չկա, մեկ էլ Փարք պարոն Մակարյանին, որ այսօր հայտնվեցի այդտեղ։ Մյուսը հարցը նաև, որպես շինարար դիմում եմ նույնիսկ քաղաքապետարանի անձնակազմին, մենք ես 40 տարվա շինարար եմ, ուղիղ 40 տարի է ես շինարարության առաջի դեմք եմ աշխատում, սովետական միությունից պերեխոտ եղած այս երկիրը, հիմա ի՞նչ է ստացում մեր մոտ, հիմա բոլորը կարող ասեք, գիտեք ինչ, քաղաքում բում շինարարություն է գնում, քաղաքում բում շինարարությունը գնում է, գինեգործների, բժիշկների, ովքեր որ չգիտես որտեղից գումար են գտել, այսօր շենք են սարքում, բայց որ վաղը ուզենան մանկապարտեզ սարքեն, դպրոց սարքեն, կամ մի հատ համալիրի սարքեն, պետական ինչ-որ կառույց սարքեն, չեն սարքելու։ Նոր իմ գործընկերը ասեց, որ մեր նոր սերունդները մասնագետներ չեն։ Այո, մեր սերունդները այսօր անխտիր ծուլիկներ անդում ինստիտուտ, գերազանցիկներ անդում ինստիտուտ, բայց ինստիտուտից հետո դա չեն տեսնում ենք, չեն աճում, մասնագետներ չկան։ Մենք մի քանի տարի հետո պետական շինարարության մասնագետների խիստ խնդիր ենք ունենալու, բժիշկները երբեք չեն գալու մանկապարտեզ սարքեն, որովհետև հենց առաջ երթին չեն գալու, դրա համար գնա գոյացման, այս նոր էլի ասվեց փորձաքննություն, հլը մի հատ կարակ ասեք, ով է փորձաքննողների հետ մի հատ շփվել, որ տեսնեն տող-տող ինքը այդ փորձաքննողը ստուգել է այդ նախագծողի ծավալները կամ կոնստրուկտիվ մասերը, չէ, ուղղակի $200 եւ պեչալ, սա է։ Եվ սենց ուր են գնալու, ես որպես նույնց եմ ասում, շինարար սովետական միությունից անցած անկախ պետություն
մենք հետ ենք գնացել նույնիս Լևոն Տեր-Պետրոսյանի սկզբնական, այն որ անկախ պետության այդ ժամանակ ընթացքն ենք ոչ մի չինովնիկների հետ հանդիպել չենք կարողանում, նամակների պաշտոնական պատասխան գոյություն չունի, հեռախոսա զանգերի պատասխանը չկա, SMS ենք գրում, էլի պատասխանը չկա, ուր ենք գնում սենց։ Ես կուզենայի նման միջոցառում նաև կազմակերպել, ես որպես մասնակից շինարարական ոլորտի մարդ, կուզենայի շինարարների հետ նման հանդիպում ունենանք։ Մենք բոլորս միշտ ասել ենք, մեր հայերը շինարարից, բանը, քարից, բանը, հատ քամող ժողովուրդ ենք։ Էլ չկա, էլ քամել չի ներ ու պրծելա դա։